Վերջին ամիսներին համացանցում ամենաշատ քննարկվող թեմաներից մեկը Ամերիկայի Միացյալ Նահանգներում բնակություն հաստատած ռեպեր Սուպեր Սաքոյի և նրա նոր սիրելի Լոլայի անձնական կյանքն էր։ Նրանք հաճախ են միմյանց հետ ճամփորդում, ջերմ ու սիրառատ լուսանկարներ և տեսանյութեր տարածում։ Սակայն վերջիններս բաժանվել են, այս մասին ելակետ բլոգն ավելի վաղ տեղեկացրել է, լուրն էլ օրերս հաստատել է Լոլան։ Նշենք, որ ամիսներ առաջ Սուպեր Սաքոն և Լոլան, երբ դեռ միասին են, Սուպեր Սաքոն մասնակցել է դստեր միջոցառմանն ու ընտանեկան նկար արել կնոջ և երեխաների մասնակցությամբ։ Ըստ Star News.am-ի, դա է պատճառը, որ նրանք բաժանվել են։ Նշենք, որ մեկ անգամ Սուպեր Սաքոն խոսել է իր և կնոջ բաժանման մասին, Սուպեր Սաքոն չի թաքցրել, որ բաժանումը ծանր է տարել։ Մասնավորապես շատ դժվար է համակերպել այն մտքի հետ, որ երեխաներին չի կարող ցանկացած պահի տեսնել։ Չնայած դրան, ռեպերի կարծիքով ճիշտ որոշում են կայացրել, որը լավ կլինի նաև երեխաների համար։ Ըստ Սաքոյի, նախկինքին իրեն այսօր էլ աջակցում է երեխաների հարցում։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։